Georg Petrusyan. Şunur akalım. Argeli gortsun gelir. Bagava Çayastan Kambaksu'na Sankatsas nakhagatsi Arabelevs Vaveratsman yentaka miyazgayin paymanagreri nakatmamb ish dir khoroshuma choshgartelis himkum entonum e hetevyala te tavyal nakhagitsa tavyal konvensyan vorkanov e napastelu mer yerkrum arka khntirderi lutsmana vorkanov qarogh e oktakar linel yev inch vtangner e parunakum ayo ais konvensiayi entartsanutuna thuyl e talis huys kapel vor arantsin drutner qarogh en napastel yerkrum martu iramunkneri aravel hamakomani pashpanutsana բայց մենք պարտավոր ենք զգոն լինել եւ ուշադիր լինել նաեւ կոնվենցիայի այն դրույթներին ովքեր որոնք վտանգ են պարունակում տեսեք ժամանակի խնայողության նկատառումով երկար չեմ կարող շարադրել թե կարդալ ընթերցել բայց օրինակ 6-րդ հոդվածը յուրաքանչյուր կողմ ձեռնարկում է անհրաժեշտ օրենսդրական կամ այլ միջոցներ ապահովելու որ երեխաները տարական եւ միջնակարգ կրթության ընթացքում ստանան սեռական շահագործման ու սեռական բնույթի Բռնությունների հետ կապված վտանգների ինչպես նաև ինքնապաշտպանության միջոցների մասին տեղեկություններ։ Հետո ինչ որ խոսվում է քաղաքացիական հասարակության կողմից իրականացվող ծրագրերի ինչ ծրագիր, տեղյակ չենք ինչի մասին է խոսքը, դրանց ֆինանսավորման մասին։ Հարգելի գործընկերներ, այս ելույթը հանկարծ խնդրում է, որևէ մեկը հիմք չընդունի, ասել որ ով որ կոնվենցիայի դրույթները չի ընդունում կամ ոչ ամբողջությամբ ընդունում, ուրեմն մենք խրախուսում ենք ինչ որ այդ երևույթները ոչ Մենք ունենք քրեական օրենսգիրք, որը կարծեմ թե չի խեղճանում, այսպես ասած, այդ առարկների, այդ երևույթների դեմ պայքարելուց։ Իսկ կներեք, եթե խոսում եք ինչ-որ հոդվածների մասին, ով է դրանց դեմ։ Հակառակ, մենք ժամանակին մեր խմբակցությունը այլ գումարման ազգային ժողովի աշխատանքների ընթացքում նախագիծել է ներկայացրել, որտեղ շատ ավելի խիստ պատիժ ենք պահանջել, առաջարկել։ Հիմա էլ ենք պատրաստ ներկայացնել։ Այո, եկեք քրեական օրենսգրքում խստացնենք երեխաների իրավունքները եւ լավագույն շահերի դեմ ուղված Հանցագործությունների համար պատժելությունը արմատապես վերանայենք քրեական քաղաքականությունը կոշտացման իմաստով։ Բայց քրեական օրենսգիրքը լրացումների փոփոխությունների ենթարկելու փոխարեն մենք վերցնենք, վավերացնենք մի կոնվենցիա, որի դրույթները սպառվում են ինչա նշանակում տարական կրթություն ստացող։ Առաջինից չորրորդ դասարանները համարվում է տարական կրթություն։ Այդ հեքիաթից ու կաթից նոր կտրված երեխաներ ուրիշ բան չունենք սովորեցնելու, պիտի սեռական շահագործումից պաշտպանելը սովորեցնենք։ Ես խնդրում եմ եկեք ուշադիր լինենք, ելի եմ ասում։ Մենք մեր կարծիքն ենք ասում, հարգելով նաև մեր դիմացիների կարծիքը եւ խնդրում եմ սա չընդունել որևէ մեկի կարծիքի նկատմամբ հեգնական գնահատական։ Մենք ասում ենք մեր կարծիքը, եկեք այդ արժեքների նկատմամբ օգնելու փոխարեն հանկարծ նրանց վնաս չպատճառենք։ Եվ նորից եմ ասում, մեր ազգային մենտալիտետին հակացուցված ես դա որպես բազմազավակ երեխաների հայր եմ ասում։ Բազմազավակ հայ, որ մենք այդ տարիքի երեխաների միտքը, այդ մաքուր մտածողությունը պխտորենք նման երևույթների մասին իմացությամբ։ Շնորհակալություն։